Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հայտարարել է, որ պետք է սահմանադրությունը փոխել բոլորի համար ավելի կանխատեսելի երկիր դառնալու համար։ Այս մասին նախագահը հայտարարությամբ է հանդես եկել Քաթարյան տնտեսական համաժողովի ժամանակ։ Սարգսյանը նշել է, որ հանրապետությունը զարգացման մեծ ներուժ ունի, նախ եւ առաջ ռեֆորմներ են անհրաժեշտ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, բարեփոխումներ, որոնք երկիր կբերեն նոր տեխնոլոգիաներ, հիմնված արհեստական ինտելեկտի վրա, հայկական սփյուռքի համար մեծ դռներ բացելով։ Բայց դրանից առաջ մենք պետք է փոխենք սահմանադրությունը, վերադարձնենք նախագահական կառավարումը, քանի որ գործող սահմանադրությամբ Հայաստանը ոչ նախագահական, ոչ խորհրդարանական պետություն է, այստեղ ղեկավարողը վարչապետն է։ Ստացվել է այնպես, որ մարդիկ մեծ իշխանություն ունեն, սակայն պատասխանատվություն չկա, ասել է նա։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հեռախոսազրույց է ունեցել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ։ Հանրապետության նախագահը շնորհավորել է նրան արտահերթ խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի առթիվ։ Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության ապագա կառավարությանը մաղթել է հաջողությունների նպաստ Հայաստանի հետագա զարգացման, առաջընթացի, ժողովրդի բարեկեցության ու պետության անվտանգության ապահովման։ Նախագահը նաև հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստան Դաշինքի առաջնորդ, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ պատիվ ունեմ Դաշինքի ղեկավար Արտուր Վանեցյանի հետ։ Իր խոսքում նախագահ Սարգսյանը շնորհավորել է խորհրդարանական արտահերթ ընտրություններում նրանց ղեկավարած դաշինքներին խորհրդարան անցնելու առթիվ, աղթել արդյունավետ աշխատանք իշա Հայաստանի Հանրապետության։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը շարունակում է քաղաքական խորհրդակցությունները մի շարք քաղաքական ուժերի ղեկավարների հետ։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուքյանի հետ։ Իր խոսքում Մարուքյանը մասնավորապես նշել է, այո, Լուսավոր Հայաստան կուսակցությունը քարոզարշավն իրականացրեց հիմնականում համերաշխության ներքին հաշտությունը վերականգնելու եւ երկրի ներսում միասնականությունը վերականգնելու կարգախոսներով, ըստ էության մենք գտնում ենք, որ մեր օրակարգը պարտվել է այս ընտրություններում։ Չնայած դա ոչինչ չի նշանակում եւ կուսակցությունը շարունակելու է դերակատարում ունենալ եւ ներկայացնել այն մոտեցումները, որոնք մենք պաշտպանում ենք եւ պաշտպանել ենք այն արժեքները, որոնք կուսակցության հիմքերում են։ Ես հույս ունեմ, որ նոր ձևավորված խորհրդարանը եւ խորհրդարանական ընտրությունների անցկացումն ամբողջությամբ կարող են հիմք հանդիսանալ երկրում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Հանդիպանը զրուցակիցները քննարկել են կարողությունների եւ ներուժի համախմբման, ինչպես նաեւ հետագա համագործակցության հնարավորություններին վերաբերող հարցեր։ Հայաստանում 2021 թվականի հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունների առիթով Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հանդես է եկել հայտարարությամբ։ Մենք դրական ենք գնահատում հարավայքի ժամանակ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի 3 կատարած անդրադարձը համերաշխության, միաբանության, համազգային ողջ ներուժի համախմբման կարևորությանը, հայրենիքի անվտանգ, բարոր ու առաջընթաց կյանքի հաստատման գործում, ինչպես նաև քաղաքական դաշտում հայոյախոսությանը եւ ատելության խոսքի վերջ տալու անհրաժեշտությանը։ Հոգեվոր դասը գիտակից իր հոգեվոր առաքելությանը եւ դրա կարևորությանը հատկապես նման ճգնաժամ այն իրավիճակներում պիտի շարունակի անել ամեն անհրաժեշտը, որպեսզի մեր ժողովուրդը կարող լինի հաղթահարելու իր կյանքի դժվարություններն ու մարտահրավերները։ Այցում ենք ամենակալ աստծորությունն ու զորակցությունը մեր երկրին եւ մեր հավատավոր ժողովրդին, Աստված թող պահի ու պահպանի Հայաստան եւ Արցախ մեր հայրենի երկիրը խաղաղության եւ բարության մեջ։ Եթե իշխանությունը շարունակի նույն ոգով, Հայաստանը կհայտնվի հերթական արտահերթ ընտրությունների առաջ։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Նա շնորհակալություն է հայտնել բոլոր ընտրողներին, ովքեր վստահել են Դաշինքին, հավատացել են եւ իրենց ձայն տվել։ Բազմաթիվ հանդիպումներ են կայացել, հպարտ եմ, որ նման ժողովուրդը ձայն է տվել մեզ։ Ես տպավորված եմ մեր հանդիպումներով, ասել է Քոչարյանը։ Իշխանությունների երեկվա հանրահավաքից հետո տպավորություն է ստեղծվել, որ նրանք աշխատելու են նույն ոգով, ինչպես 3 տարի, ոչինչ չի փոխվի, նրանք ձայներ նկարել են որպես իրենց հանդեպ վստահություն։ Նրանք կարծում են, որ ժողովուրդը համաձայն է եւ ցանկանում է, որպեսզի իրենք շարունակեն այնպես, ինչպես անում էին։ Իմ տպավորությամբ այլ բան է տեղի ունեցել։ Եթե վենդետաներն ու ներքին լարվածությունները շարունակվեն, ես չեմ կասկածում, որ Հայաստանը կհայտնվի եւս մեկ արտահերթ ընտրությունների առջեւ, ասել է Քոչարյանը։ Ֆուտբոլի Եվրոպայի առաջնության B խմբի 3-րդ տուրում որոշվեց 1-8 եզրափակչի մասնակիցները։ Այս խմբում որոշիչ էր վերջին տուրը։ Կոպենհագենում Ռուսաստանը մրցեց Դանիայի հետ եւ զիջեց 1-4 հաշվով։ Միաժամանակ ընթացող մյուս խաղում Ֆինլանդիան պարտվեց Բելգիային, զիջելով 0-2 հաշվով։ Այս խմբից հաջորդ փուլ դուրս եկան Բելգիան եւ Դանիան։